Բարի երեկո ձեզ։ Ես ուզում եմ խոսել այն մարդկանց անունից, ով որ կուսակցական չի, ինչպես եւ ես։ Ես առաջարկում եմ, որ այսօրվանից այս միտինգը լինի ոչ թե 17 ընդդիմադիր կուսակցությունների, այլ 17 ընդդիմադիր կուսակցությունների եւ հայ քաղաքացու։ Իտավո 18 ուշ։ Համաձայն եք իմ հետ։ Ուրեմն, ով որ իրան հայ է համարում ու քաղաքացի, պետք է գաստեղ։ Ով որ ասում է ինքը քաղաքական միտինգա ես չեմ գալիս, ուրեմն եկեք իմ հետ ու տասնյակ հազարավոր մարդկանց հետ, լինի 17 քաղաքական կուսակցությունների ու մեր միտինգը։ Հայաստանը մենակ քաղաքական կուսակցություններինը չի, Հայաստանը մերն էլ է։ Ու ես վիժվածքը իրանցից չի մենակ, ես հայրենիքը տարե ու ծախ է, նաև մեզնից է ծախ է, բախի ես ըստեք այն աշեք։ Ես այդ բոլոր մարդկանց անունից ուզում եմ դիմել քաղաքական կուսակցությունների։ Գիտեք մենք ինչ ենք ուզում լսենք, հարգելիներս, երկու բան ձեզնից։ Բան համար մեկ, այսօր ստեղ բոլորդ խոսք տվեք, որ ապագա կառավարության մեջ կոռուպցիա չի լինելու։ Ճիշտ եմ ասում։ Էլ երբեք Հայաստանում ոչ ոք բյուջեն չի լափելու։ Եվ խոսք տվեք երկրորդ բանը, որ այլևս Հայաստանի կառավարությունում նախարարները եւ աշխատողները լինելու են պրոֆեսիոնալ սկզբունքով, ոչ թե կուսակցական։ Ճիշտ եմ ասում։ Որս բոլորիս ահա որ փոխեց։ Մենք էլ առաջվանը չենք, մենք չենք հանդուրժելու։ Հարգելի կուսակցություններ, ընչիեք ձեզնից բոլորը, որ դուրս են գալիս, խոսում են ես դավաճանի մասին։ Ինքը ով է? Ոչնչություն։ Ինքը ով է? Ընչիեք իրանից խոսում։ Այդ կանարեք ծռան լակոտը վախում է դաժը գործի գա, որտե մենք ստեք այնաց ենք։ Տանից ես ղեկավարելու ես երկիրը, արա։ Ովքեր ծունի որտե ղեկավարի։ Անչի եք դիմում ԿՊԱ-կաններին։ Իրանք ով են։ Անչի եք իրանց վաղը հրավիրում ԱԺ-ի։ Չեն գալիս, վրեն գան։ Բաց է տոցով չնեղանան, որ սաղ է ժողովուրդը, փողոցի շամպես լարելու է իրանց պատերի տակով։ Ձեր երեխեքը արդեն գիտեն, բայց հաստատված իմանալու են, որ դուք պորնիկի վաստակ եք։ Մի եկեք, շարնակեք ծառայել Հայաստանը դավաճանած սրանց։ Հարցը ապրելը չի։ Հարցը ամոթի մեջ է։ Իրանք ամոթ չունեն, մեր ամոթի մասին է խոսքը։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում, ամբողջ աշխարհը նայում է, որ մի խումբ արտասահմանյան գործակալներ վաճառեցին մեր հայրենիքը, իսկ մենք հինավուրց տոհմիկ մի ազգ չենք կարող սրանց շպրտենք դուրս ու դատենք տրիբունալով
քանի կոպե կարժեք մենք սրանից հետո իբրև ազգ։ Այսօր ստեղտի ազգը կագնացել լի։ Այսօր ստեղ կագնացներն են ազգ։ Մնացածը այդ սրանց ժողովուրդն են։ Այդ ով որ իրա ձեռը պաչումը, ով որ չնայած ինքն է իրանց երեխեքին սպանել, հեկեկում է իրա դոշին։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Սրանք եթալու են, մինչև նոր տարի, այլ ընտրանք չկա։ Այլ ընտրանք չկա, գնալու են, ինչքան որ պետքա մենք ստեղ կմնանք։ Ու դիմում եմ այն մարդկանց, ով որ 2.5 տարի ծառայելա սրան։ Ուրեմն սաղ ձեր պարգևա վճարները, կոպեք առ կոպեք, քթներիցդ բերելու ենք։ Այն 100 միլիոն դոլարը, որ Սպյուրքը տվելա, ու դու գողացել եք բանակից, բագներիցդ հանելու ենք։ Սաղ են փողերը, որ դուք լափել եք կովիդի վրա, պետական գույքը ծախելու վրա, երեխեքի բերաններից հանելու ենք, մինչև վերջի կոպեկը։ Այն ինչ որ դու ծրան չկարացար մի կոպեկ բերել պետ բյուջե, մենք ձեր գողացածը սաղ բերելու ենք, դնենք տեղը։ Ճիշտ եմ ասում։ Վերջացնում եմ։ Նոր մենակ վերջում կդիմեմ Նիկոլին։ Նիկոլ, արիստե ես քեզ պոպուլիզմ սովորացնեմ, թույլիկ։